Նախ բոլորիդ բարի լույս, բարի առավոտ, բարի գալուստ, ինչպես արդեն տեսնում եք, Սրբազան։ Այսօր շատ կարևոր եւ հետաքրքիր խոսակցություն ենք ունենալու միասին, հատկապես մեր պաշտպանների հետ, փաստաբանների հետ, Հովհաննես Խուդոյանի եւ Տաթևիկ Սողոյանի հետ։ Ամեն ինչից առաջ ուզում եմ այսօրով շնորհավորել Վեհափառ Հայրապետի ծննդյան 75-րդ տարեդարձը, մաղթելով իրեն երկար քաջառողջ կյանք եւ արևշատություն եւ իր գավազանի անսասանությունն ու հաստատությունը։ Իր գահակալության ամբողջ շրջանին հայոց հայրապետը միայն միտված է եղել եւ իրագործելը հայ եկեղեցու կյանքի պայծառությունը, ինչպես նաև մեր ողջ ժողովրդի կյանքում սահմանափակ միջոցներով, չափազանց սահմանափակ միջոցներով, հակառակ բոլոր տեսակի խժդժությունների, հակառակությունների, հարձակումների եւ հալածանքների, հասնել բոլորի կյանքին, թե անհատապես, թե հավաքականապես, մշտապես մտածելով, մտահոգվելով մեր պետության եւ ազգային կյանքի վերելքի մասին եւ իր ողջ կարելիություններով ներդրում ունենալու այդ կյանքի բարելավման, բարգավաճման, հոգեվոր առաջընթացի եւ հոգեվոր ծաղկման եւ միևնույն ժամանակ մեր ամբողջ կյանքի անվտանգության եւ բարեկեցության համար։ Աստված թող Վեհափառ Հայրապետին երկար կյանք պարգևի մեր աղոթքներով, մեր սիրով եւ մեր հավատարմությամբ ու աջակցությամբ։